առումով ճիշտ կարողանանք գնահատել, կարողանանք հետևություններ անել մեր նախկին անցած պայքարի ուղի իղուիրի սխալներից, իմպերիաների փլուզման այդ ճեղքերը պետք է մանրամասն ուսումնասիրել։ Մենք ինչպես կարող ենք պատմությունից դասեր քաղել, եթե մենք չիմանանք ճշգրիտ պատմությունը այլ իմպերիաների, այլ ժողովրդների եւ մեր հենց մեր հայ ազգի պատմությունը, որը ես կարող եմ ասել, որ վերագրման, շատ խիստ վերագրման կարիք ունի, եւ երևի թե մեր նորանկախ Հայաստանի առաջին գործերից մեկը պետք է լինի վերագրել մեր պատմությունը, դարձնել ուղղել այդ ձևախեղված, ինչ որ տարբեր հետաքրքրված երկրների պատճառով ձեղախեղված պատմությունը եւ բերել ճշմարտությունը, ներկայացնել մեր երիտասարդ սերնդին, որպեսզի նրանց մեջ կարողանա պահպանվել այդ ազգի հիշողությունը, պահպանվի ոգին, որով նրանք կարողանան նորից նետվել ազատագրական պայքարի, եթե Աստված ոչ անի երբևիցե դա պետք կա նորից, որովհետեւ առանց ոգու որևէ պայքար, զինվորին կարելի է սպառազինել մինչեւ ատամները, բայց զինվորին չես կարող ստիպել, որպեսզի նա իսկապես իր կյանքը հոգեբանորեն պատրաստ լինի զոհաբերել իր հայրենիքի համար, եթե նա չունի այդ պատմական հիշողությունը, եթե նա իսկապես ցավ չունի այդ հողի մեջ պարփակված իր նախնիների աչյունի, իր պատմության նկատմամբ։ Հետևաբար այստեղ մշակույթը, որը գալիս է տալու այս ամենը երիտասարդին, համարվում է ազգային անվտանգության նախապայման, եւ ոչ թե գրականությունը համարվում է կամ մշակույթը համարվում է հաճույքի, այսպես ասած, ժամանցի պարագա, այլ համարվում է ազգային անվտանգության առաջին նախապայմանը, որովհետեւ մարդը կարող է վերածվել գործիքի, բայց չի կարող վերածվել հայրենասերի, եւ այդպիսի իրավիճակ պահպանելը հարկավոր է։ Եվ այսեմ մի բան, ես ապրում եմ 30-ից ավելի տարինել Ամերիկայում, եւ գաղտնիք չէ, որ սա աշխարհի հեգեմոնիան է, ամենամեծ միլիտար ուժը, եւ 711 բիլիոն դոլար ամեն տարի սպառազինության եւ պատերազմների վրա դրամ ծախսող մի երկիր, որը այդ երյակի մեջ, վերին երյակի մեջ Ամերիկա, Եվրոպա եւ Չինաստան երկու անգամ ավելի շատ դրամ է ծախսում սպառազինական ծախսերի վրա, քան Չինաստանը եւ Եվրոպան իրար հետ վերցված։ Պատկերացնու՞մ եք, սա ինչ հարաբերություն է։ Եւ նույնիսկ այդքան հարստություն ունենալու, այսինքն լինելով այդպիսի հարուստ եւ այդպիսի ծախսեր անելու ընդունակ երկիր, այսօր Ամերիկա հրավիրում է, Ամերիկան դարձել է այսպես հետաքրքրական մի երկիր, ոչ թե նրա համար, որ սա շատ հարուստ, հումք ունեցող երկիր է եւ այլն, այլ միայն մի բանի համար, մի գաղափարի շուրջ է, որ մարդիկ համախմբվում են եւ ձգտում են հասնել այս երկիր, ամերիկյան երազի։ Իսկ ամերիկյան երազը ոչ այլ ինչ է, եթե ոչ առանց քո արժանապատվությունը կորցնելու, այդ հողի վրա ինչ որ մի բան անելով քո ընտանիք արժանապատիվ պահելու, քո ունեցած տաղանդը, շնորհը ներդնելու այս պրոյեկտի, Ամերիկան ինչ որ մի պրոյեկտ է, եւ նույնիսկ նրանք հրաժարվեցին կոչվելու իմպերիա, նրանք գնալով դա դարձնում են ավելի համամասնական մի զգացողություն, իմպերիա բառը նրանք չեն օգտագործում, ինչպես անգլիացիները սիրում են շատ հաճախ օգտագործել, իմպերատոր կոչելով իրենց թագուհուն, Ամերիկան այսօր այդ հակումը չունի, նա ավելի ժողովրդավարական, այսպես ասած, դիմագից է որդե գրել, եւ նույնիսկ նրա դեմոկրատիան, որը հաճախ շարլատանության է վերածվում աշխարհի տարբեր մասերում, որովհետև նրանք պարզապես մի բան անվանում են այսպես, մենք գնում ենք դեմոկրատիա ստեղծելու, բայց իրականում ուրիշ շահեր են նրանց այնտեղ մղողը, բայց բոլոր դեպքերում գաղափարի վրա այսքան մեծ շեշ դնելը նրանց թույլ է տալիս, որ նրանք գնալով հզորանան եւ կարողանան իսկապես հրավիրել իրենց երկիր այսքան մարդ, եւ այսօր միակ երկիրն է, որի ամենամեծ խնդիրը իր սահմաններից ուրիշ եկողներին դուրս պահելն է։ Այսպիսի բան պատմության մեջ չի եղել։ Հասկանալի։ Այդ միտքը կօգտագործենք հիմա։ Հա, հարգելի Սոնա, մենք այդ միտքը կօգտագործենք Երևանյան տաղավարում, այսինքն, այլ կերպ ասած, անկախությունը, հայերիս անկախությունը ունի ազգային առանձնահատկություն։ Խնդիրն այն է, որ հայերի Սոնայի ամերիկյան օրինակը վատը չէր, երբ գիտեք ինչ, ինչի շուրջ են ամերիկացիները, կարելի է այդ հարցի շուրջը, ինչպես ասում են, վիճել, որտեղ այդտեղ էլ կան բազմաթիվ խնդիրներ։ Իհարկե, այնպիսի կայսերական իմաստով, որ կարող ենք խոսել ուրիշ կայսրությունների մասին, Ամերիկայի Միացյալ Նահանգները այդպիսի կայսրություն չեն։ Ստեյության նրանք կարողացել են մի քանի դարվա ընթացքում ստեղծել ամերիկյան ժողովուրդ։ Եվ եթե ներկայումս էլ անդադ նրանք ընդունում են այլ երկրներից ներգաղթողների,
ապա նրանց արագ նատուրալիզացիա են ենթարկում, իրենց մեջ լուծում են։ Կայսրությունը իրենց ամենից առաջ ենթադրում է, որպեսզի բազմաթիվ ժողովուրդներ ներառված լինեն նրա մեջ։ Եվ այստեղ լինի տիրապետող ազգի իշխանությունը։ Ամերիկայի մի քիչ վիճակը ուրիշ է։ Հասկանալի, չգնանք Ամերիկայի ուղղությամբ։ Մեր ազգային առանձնատկությունը կա, այստեղ։ Մեր ազգային առանձնատկությունը։ Հարցը այսպեսի բան կարող է լինել։ Անշուշտ, անշուշտ։ Եվ ընդհանրապես, եթե ճիշտը խոսենք, մեր անկախությունը, եթե խորանանք, տեսնենք, որ այլ ձևով պատկերացնել, քան ազգային անկախության ձևով, հնարավոր չէ։ Հերիք է մեր հանրապետությունը ձեռք բերի կոսմոպոլիտական աշխարհակահաղաղակացիական գծեր, եւ նրա ապագայի համար ես չէի երաշխավորում։ Այսինքն, այն, որ պետք է այս երկրի համար հիմքը լինի հայերենը որպես լեզու, որ այս երկրի համար պետք է հիմնական տարը լինի հայ ժողովուրդը, այս ամենը խոսում է նրա ազգային բնույթի մասին։ Խնդրեմ, փոխեք ժողովրդագրությունը, փոխեք եւ կտեսնենք, որ վիճակը ինչպես ասում են արմատապես փոխվի։ Պարոն Հայրյան, բան ունեք ավելացնել, անցնում ենք հաջորդ ընդմիջմանը եւ կվերադառնանք եզրափակիչ մտքին։ Բնականաբար ամեն ազգի անկախություն նախ եւ առաջ բնութագրվում է այդ անկախության առնչվող խնդիրների նաև մատուցմամբ։ Մեզ, եթե մյուս ազգերին պետք էր անկախություն, որպեսզի վերականգնեին իրենց պետականությունը, ապա մեզ հայերիս մեր պետականությունը պետք էր վերականգնել նաև այն բանի համար, որ մեր հանդեպ գործված հանցագործությունը, որը արժանացավ կոմունիստական բռնապետության հովանավորությանը, ի վերջո այդ հանցագործությունը, ցեղասպանությունը սովետական միության ջանքերով օրինականացվեց։ Եթե սովետական միության միջամտությունը չլիներ եւ Հայաստանը չբռնազավթվեր 11-րդ բանակի օգնությամբ, ապա մենք կարող է ռուսական կոմունիստական կայսրություն, այդպես ասենք, կոմունիստական կայսրություն, եթե դա չաներ, հետո անունը փոխեց դուրս դարձրեց, բայց դա նույն կայսրությունն էր նույն գաղափարախոսությամբ, հետեւաբար կարող ենք ասել, որ նրանք էին, ապա մենք, եթե Սևերի պայմանագիրն էլ չունենայինք, համենայն դեպս այսպեսի խայտառակ վիճակում չէինք հայտնվի, չէինք ունենա արցախյան խնդիրը։ Ուրեմն մեր անկախության պայքարը, մենք չեմ ասում, որ մենք նաև Նախիջևանի խնդիր ունենք, որի մասին չգիտես ինչի լռում ենք։ Ուրեմն մենք ունեցել ենք մեր առանձնահատկությունը այն իրավիճակի թելադրանքով, որը մեզ պարտադրված էր եղել, որը մենք կամեցանք փոխել, եւ ունեցել ենք հատկապես մեր ճանապարհը։ Այդ ճանապարհն է հիմնականում բնութագրում մեր անկախական պայքարը։ Իսկ անկախությունը թողնենք հաջորդը։ Թողնենք, բայց մի կարևոր բան կա, որին երևի էլ չանդրադառնանք։ Անկախությունը դա ազգային կազմակերպությունն է։ Մենք միշտ ասում ենք, հայերս պիտի ունենանք ազգային կազմակերպություն, բայց անկախությունը բերում է մեզ մի այնպիսի կազմակերպության, որը նաև միջազգային իրավունքի ենթակա է։ Հասկանալի է։ Շարունակությունը գովազդային կարճատև դադարից հետո մենք կվերադառնանք նորից նույն ձևաչափով Երևան, Մոսկվա, Լոս Անջելես։